արդեն բավական երկար ժամանակ է նորին իսկապես մեծություն կինոմոտոգրաֆի հայտնվելուց հետո, որ դեռ 20-րդ դարի առաջին կեսից սկսած խոսում են, որ թատրոնն արդեն հին է, որ թատրոնը հատկապես հեռուստատեսության նաև հայտնվելուց հետո ավելի սկսեցին խոսել, որ թատրոնի վերջը եկել է, որ թատրոնը շուտով վերանալու է, բայց բարեբախտաբար դա ճիշտ չէ։ Թատրոնը այսօր առավել քան արդիական է եւ իսկապես որ տարածված խոսք է, կյանքի հայելի է, քայլում է կյանքու հետ համընթաց եւ ուրեմն փորձում է տալ պատասխաններ, ավելի շատ փորձում է հարցեր տալ նաեւ եւ իսկապես որ արդիական է թատրոնը։ Ավելի կոնկրետ կասեմ, որ ես զարմացած եմ, որ վերջերս այս թող ու բողի մեջ, այս բոլորիս հայտնի բարդ իրավիճակում ավելացած նաև այս համաճարակը, ուրեմն զարմանալի կերպով հաճախելիությունը ավելացել է մեր թատրոնում, կոնկրետ Սունդուկյանի անվան թատրոնում։ Մենք ուղղակի զարմացած ենք, որ բաց ուրեմն դրամարկղով այն շատացել է հաճախելիությունը թատրոն։ Մարդիկ ուզում են շփվել կենթանի արվեստի հետ, մարդիկ ուզում են շփվել թատրոնի հետ, եւ դա շատ լավ է ու շատ հաճելի է։ Այնպես որ թատրոնը շատ կարևոր է եւ կարևոր դեր է կատարում այսօր մեր բոլորիս կյանքում։ Ես պիտի ասեմ, որ եւ երիտասարդությունը, եւ դա շատ ուրախալի է, ավելի շատ եւ հիմնականում երիտասարդությունն է գալիս, եւ նաեւ միջին տարիքի եւ ավագ տարիքի, դա ինձ շատ է ոգևորում, շատ է ուրախացնում, որովհետեւ բոլոր դեպքերում թատրոնը դա ամեն սերունդ ունի իր թատրոնը, ունի իր սիրելի դերասանները, եւ ես շատ եմ սիրում երիտասարդներին, որովհետեւ ժամանակին ես ունեցել եմ շատ լավ ավագ սերունդ Արցախի թատրոնում, երբ որ աշխատում էի, շատ հոգատար, շատ լավ ավագ սերունդ եմ ունեցել, եւ քանի որ իմ նկատմամբ եղել է այդ սերը վերաբերմունքը մեր ջահելներից, նույն կերպ էլ այսօր ես շատ սիրով եմ վերաբերվում երիտասարդությանը, եւ ասեմ, որ մենք ունենք շատ լավ երիտասարդ դերասաններ, եւ ուզես թե չուզես, այս նոր սերունդը արդեն իր դերասաններին է փնտրում անպայման, չնայած որ այսպիսի մի հասկացողություն կա, մի քիչ շատացել է այսպես թեփը, փրփուրը, մի քիչ շատ ենք խրխնջում, ուրախանում, չգիտեմ ինչի վրա, եւ 30 տարի շարունակ մենք այս քաբաբա ռաբիսա տրտինգով էինք զբաղվում, եւ ասում էին շատերը, որ մարդիկ դա են ուզում, մարդիկ այդ են ուզում, սուտ է, մարդը ձգտում է միշտ բարձր արվեստի, անկախ նրանից, նույնիսկ իր մակարդակին, անկախ իր կրթական մակարդակին, լավը միշտ էլ գնահատվում է, եւ ինչ որ տալիս ես, ինչ ստանդարտ ներկայացնում ես, դա էլ ժողովուրդը ընդունում է, սուտ է, որ ժողովուրդը հիմա սիրում է թեթև, անհամ, էժանագին, սխալ է դա։ Ես մի օրինակ միայն բերեմ, խոսքս չերկարացնեմ, տեսեք, լավ մայրը, հոգատար մայրը, համոզելով, երբեմն ստիպելով, երբեմն ուրեմն ամեն կերպ երեխային տրամադրելով, նրա համար կկաշա է նրան տալիս, չէ, խնձորի պյուրե է տալիս, հյութ է տալիս, այդ առու մեկ-մեկ էլ արանքներում պարզ է, այդ շոկոլադն ու չիպսն է տալիս, իսկ որոշ մայրիկներ, աստված հեռու տանի, դե երեխես է չիպսն ա սիրում, երեխես սա է սիրում, դա երեխայի համար լավ է, իհարկե լավ չէ, այնպես որ պետք է մատուցել ճիշտը, իդեալականը, այն ինչ որ պետք է, մշակութային սնունդ, ոչ թե միայն զուտ զվարճանք։ Ես դեմ չեմ մակարդակով կոմեդիային, մակարդակով հումորին, դա շատ անհրաժեշտ է, շատ կարևոր է, ցավոք սրտի երբեմն այդ ստանդարտը խախտվում է։ Թատրոնը հենց առաջին հերթին իրայությունը հենց դա է, այսինքն հարցեր տալ եւ ստանալ, որքանով է, ով որ գալիս է հաստատ պատասխան գտնում է։ Մարդը, ով որ գիտակցված գալիս է թատրոն, արդեն պատասխանի ակնկալիք ունի, իսկ մենք հաստատ այդ գտանք։ Իսկ մարդը, եթե գալիս է չհավանելու եւ չսիրելու, իրան ինչ ուզում ես արա, ուզում ես աշխարհի ամենահզոր ներկայությունը ցույց տուր,
ոչ հարցը կլսի, ոչ պատասխանը եւ դժգոհ կգնա։ Ոստի ես չեմ կարծում, որ իմ մեր միսիան հենց այդ հենց բոլորի պատասխանները բավարարելն է, որտեղ մարդիկ տարբեր հայցերով են գալիս։ Մարդ կա գալիս այդ օրը լսելու մի նախադասություն, որը իր կյանքը կփոխի, մարդ կա գալիս ուղղակի ժամանակ անցկացնելու։ Կարծում եմ մեր միսիան, նո, համենայն դեպս դերասանը ինքը պետք է ազնիվ լինի աշխատանքի մեջ, այս ամենակարևորը ստիս, եւ իր այդ ներսի լույսը փորձի վարակել ու ազնվորեն աշխատել այդքան բան։ Այդպես մեծ գաղափարներ ես տակը չեմ դնում, գաղափարները թող քննադատներին մնա։ Խեղճ են դերասանները իրաց տեսակով, երեխաների պես են իրականում։ Թվում է թե շատ կխոսեն այստեղ, փոքր երեխեքն էլ բակերում իրանք իրաց խնդիրները ասում են, բայց ոչ մի անգամ լուրջ չեն վերապ։ Դերասանները ըստ էության երեխաների պես են։ Լավ կլիներ, որ խելացի մենեջմենթ լիներ, ղեկավարեր դերասանախումբը եւ այդ հարցերը ներկայացներ ավելի վերև, որպեսզի ի վերջո լուծվեր այդ հարցը, որովհետև այս տեսակ մեր վաստակելը սա քամում ամեն ամբողջ կենալար էներգիան այստեղ այնտեղ այդ ապրելու համար։ Դա իրականում, այո, մենք մեր բնական ռեսուրսներից ենք օգտագործում, որը կարելի է ուղղակի թատրոնում ծառայացնել։ Այո, ցավոք սրտի շատ բողոքում ենք, բայց տարիներ շարունակ նույն բանը։ Գոնե այն ժամանակ կոմունիստների ժամանակ տուն էին տալիս, դա ասեն կոմպենսացվում էր, կամ մեքենա, կամ չգիտեմ։ Հիմա ասենք դրա մասին ծիծաղելի է խոսել անգամ, նա աշխատավարձ ստանանք լավ։ Ժամանակին ասում էին չէր կարող, բայց հիմա ժամանակները փոխվում են եւ ստիպված արդեն գալիս են, խաղում են։ Հանջները փոխվել են, այդ մելասանին էլ չի կարելի մեղադրել, որը հետ է գալիս, որովհետև այստեղ իր հոգևոր սնունդն է, նախ ինքը իր համար, իսկ այնտեղ ուղղակի ապրելու ապրուստ է վաստակում, ընդամենը իր շնորհքներից մեկն է ծառայեցնում այդ ցևով։ Դատելու չի կարելի դատել, ժամանակին երբ որ դատում էին, դա նորմալ էր։ Իմ Ապոլոնները, իմ դատավորները։ Կյանք շնորհավորում ենք դատավորներին։ Շնորհավորում ենք։ Շնորհավոր թատրոնի տոնը։ Ունեի խմումա։ Ես եմ խմել, լավ, լավ, լավ։ Շատ կարևոր բան է ասում, ժողովուրդ։ Միկո։ Մեր արխիվ կուղարկեք, էլի։ Մեր թատրոնի ամենաերկար աշխատող, ամենաարվեստասեր եւ ամենաարվեստի մոտ մարդը։ Ձեզ մի գրիշա։ Վերադառնանք թամադաներին։ Ասում եմ, եթե լինեին այլ ժամանակներ եւ այլ պահանջներ, ես էլ կասեի ոչ։ Յուրաքանչյուր դերասան իրեն հարգող, հավատացեք, որ ինքն իրան մեջ բան է կոտրում, որ գնում է այդ անելու։ Ոչ մեկ միանգամից երազելով չի գնում այդ անելու։ Դա իրանց երազանքի աշխատանքը չի, վստահաբար։ Իրանք իրանց անցնում են, որպեսզի գնան այդ եկամուտը ձեռք բերելով։ Թե չէ ամեն մեկն էլ դերասան ու զգում է մինիմում Համլետ կամ Օթելլո։ Իհարկե ասում եմ, լավ կլիներ ժամանակները այլ լինեին, բայց իսկ ինչ վերաբերում է հոգեկան ապրումների մասին, հա, հնարավոր է թե հնարավոր չի, իրականում դա բարդ տեխնիկա է, ասենց մենք ասում ենք, այո, բայց գուցե եւ դու սպառվում ես քիչ-քիչ, որովհետեւ այդ հսկայական հանդիսությունները էներգիա են տանում քեզնից, հսկայական ռեսուրսներ են տանում ու քիչն է մնում այստեղ ավելի արարելու համար, բայց նաեւ օբյեկտիվ է պահում, դու անընդհատ զգում ես թե ինչա պետք անել, այսքան բան պետք է, եւ պլյուսը կա եւ մինուսը կա։ Թատրոնը միշտ է տալիս պատասխանները, այդ ուրիշ, որ մարդիկ կարող է փնտրում են ուրիշ պատասխաններ, որ իրանց պետք է, բայց իրականում թատրոնը այս դրամար է ստեղծված, ըստիս ոնց որ աստվածաշունչը տալիս է կյանքի մասին, կարելի ասել, բոլոր հարցերի պատասխանները, թատրոնը եւս թարգմանում է կյանքը ու բնականաբար բարձրացնում է հարցեր ու տալիս է պատասխանները։ Ժամանակակից կյանքում գուցե որոշ մարդկանց համար իրենց ուզած պատասխանները չկա արդի թատրոնում, բայց առհասարակ թատրոնի նպատակը, գերխնդիրը հենց դա է՝ պատասխանել մարդկանց սրտում թաքնված հարցերին։ Հայ դերասանները բնականաբար ունեն խնդիր նախ գնահատված լինելու եւ ֆինանսապես եւ հոգեբանորեն եւ առարկայական գնահատականի մասին անկեղծ կնեմ։ Բայց միևնույն է, երբ որ գալիս ես բուն էությանը, հասկանում ես, որ քո պատասխանը, քո գնահատականը տալիս է հանդիսատեսը 4-րդ շարքում նստած այն մի հոգին, որ անկեղծ սրտով հետևում է կատարվող իրադարձություններին եւ հավատում է քո խոսքին, քո թեմային, քո ասելիքին։ Պետությունը որոշակիորեն աջակցում է, այսօր չի կարող ասել, որ կա այդ գնահատականը, աջակցությունը։ Իրավամբ այսօր մի քիչ կարծես թե մոռացված է թատրոնը,
Գուցե դա նաև տեխնիկական ժամանակի 21-րդ դարի այդ զարգացումների հետևանքն է, որ թատրոնը մի քիչ հետին պլան է մղվել, բայց արի օտես, որ պարզ մարդկային շփում կարելի է գտնել թատրոնում, եւ դրանից ավելի թանկ բան, որ աշխարհը չքանդվի, չկա, ավելի թանկ իրականություն, քան թատրոնն է, չկա։ Դա եկեղեցին է, չեմ վախենա ասել, եկեղեցին է եւ թատրոնն է։ Ինչ որ իմաստով նույնիսկ կա այդ դիլեմման, որ ընդհանրացվում է ինձ համար գոնե թատրոնն ու եկեղեցին, որտեղ կարող ես լսել իրական ճշմարիտ արժեքների մասին։ Կարծում եմ թատրոնը առհասարակ բոլորին է հետաքրքրում, դա ուրիշ որ միջին տարիքի, հա, կարելի ասել իմ տարիքի հանդիսատեսը ավելի քիչ է հաճախում թատրոն, կամ գալիս են նրանք, ովքեր որ ավելի, չգիտեմ, թոշակի ինչ որ անցած այդ տարիքի են, որ ունեն ազատ ժամանակ, որովհետև երիտասարդությունը այսօր այնուամենայնիվ զբաղված է առօրյա հոգսերը հոգալով, կամ ավելի պատանիներ, երեխաներ, մանուկներ իրենք են գալիս թատրոն, միջին տարիքը կարելի ասել ավելի քիչ է։ Բնականաբար արվում են դեմադրություններ, որպեսզի գրավեն հենց ինչու՞ չէ, հենց իմ ասած միջին տարիքային խումբը, թե թեմատիկ, ասենք պատերազմական թեմաներով, թե առհասարակ սիրային թեմաներով կա, այսինքն հաշվի առնվում, ամենայն դեպս մեր թատրոնում հաշվի առնվում պահանջը, ժամանակի իրականության պահանջը, ըստ այդ արվում են քայլեր, բայց ելի եմ ասում, այնուամենայնիվ կենցաղը խանգարում է, որ երիտասարդությունը ժամանակ ունենա թատրոն գալու և ազատ ժամանակ գտնի վայելելու այդ հրաշքը։ Առիթից օգտվելով ուզում շնորհավորել բոլորին, առհասարակ եւ հայ թատրոնի ներկայացուցիչներին եւ ամբողջ աշխարհում։ Թատրոնը հրաշք է, թատրոնը իրադարձությունների մի մեծ ֆեյերվերք է եւ մարդկանց ամենակարևոր բանն է տալիս՝ հույս, եւ կյանքին համ ու հոտ է տալիս, կամ համ ու բույր, համ բույր։